Հետևյալն է, որ արգել կորեզդրությամբ սահմանների հետ կապված նախատեսված չէ այժմ։ Կառավարությունը գնում է կանոնավոր ուղևորափոխադրումները վերականգնելու ճանապարհով։ Եթե այժմ առկա են չարտերային թռիչքները որոշակի սահմանափակումներով, կառավարությունը բանակցում է այդ ուղևորափոխադրումները վերականգնելու ուղղությամբ կանոնավոր։ Իսկ ինչ վերաբերում է կոնկրետ երկրների կողմից մեր քաղաքացիներին չընդունելուն, ապա դա պայմանավորված է միայն համաճարակային իրադրությամբ մեր երկրում։ Բարեբախտաբար համաճարակային իրադրությունը մեր երկրում գնալով բարելավվում է, ուստի բանակցություններ են տարվում այդ երկրների հետ, որպեսզի մեր քաղաքացիներին թողնեն մուտքը։ Շնորհակալություն։